Պարոն Աբովյան, ինչու ոչ դեմ, այլ որ որոշեցիք։ Ինչու ոչ կամ դեմ, շատ պարզ տրամաբանություն, մենք առաջարկով հանդես եկանք, որ դուրս չգանք դահլիճից, մինչև չգտնենք կոնսենսուսային որոշում, որովհետև ինքը հենց գլոբալ առումով գաղափարը իհարկե ողջունելի է, սակայն քանզիք այն իրավական բազմաթիվ հարցեր, որոնք ես համոզված եմ, իրանք էլի են դուրս գալու, էլի են արտացոլվելու, մենք առանց պատշաճ և խորացված և ինչու ոչ բյուրեղյա, հա, այսենց պարզության պատասխանատվությունը իհարկե չենք կարող վերցնենք շատ պարզ պատճառով, որովհետև կան հարցեր, որոնց պատասխանը չկա։ Քաղաքական մանիպուլյացիաներ, ինտրիգներ, այսինքն չկան, որ հուսափեցիք դեմքը վիարկելու նմանատիպ։ Ոչ, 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 հավատացնում եմ ձեզ, Բարգավաճ Հայաստան խմբակցությանը եւ առհասարակ կուսակցությանը ոչ մի բան չի կաշկանդում, մենք մեր դիրքը արտահայտենք, մենք պատասխանատու քաղաքական ուժ ենք, մենք պատասխանատու ենք բոլոր մեր քայլերի համար եւ բոլոր մեր քայլերի համար մենք պետք է լինենք համուզված բոլոր առումներով։ Պարոն Աբովյան, նշվում էր, որ եթե այս նախագիծը ընդունվի, ապա սահմանադրական կարգի տապալման մասին կարող է խոսվել։ Դուք սա կարող եք հիմա արդյունքը։ Հենց այդ գնահատականների պակասությունն էր, որ մենք ասում էինք, խնդրեմ, ընկերներ, դիմենք, հասկանանք, գանք կոնսենսուսի։ Տեսեք, տարբեր կարծիքներ են, որոնք մինչ այսօրս չեն փառատվել։ Շնորհակալություն։